մեծարգո վարչապետ, կառավարության հարգելի գործընկերներ, հարցս ուղղում եմ Պաշտպանության նախարար պարոն Պապիկյանին։ Պարոն Պապիկյան, վերջին օրերին մամուլում տեղեկություններ են շրջանառվում ռազմաարդյունաբերական ընկերությունների հետ նոր եռամսյա պայմանագրերի կնքման գործընթացի իբր ձգձգումների վերաբերյալ, սա որոշակի մտահոգություններ կարող է առաջացնել կամ առաջացնում է ոլորտի մասնագետների եւ թե հանրության շրջանում, խնդրում եմ հստակեցնել ինչ փուլում է գտնվում 2026-2028 թվականի ռազմաարդյունաբերության ծրագիրը եւ արդյոք կան իրական խոչընդոտներ ժամկետների հետ կապված։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը, համեցեք պարոն Պապիկյան։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Բաքոյան։ Երեկ Պաշտպանության նախարարությունը հանդես է եկել պաշտոնական հաղորդագրությամբ, որտեղ պարզաբանել է բարձրացված խնդիրները, որոնք իրականում չկան, մտածածին են, եւ կարող եմ ասել, որ ամեն ինչ կարգին է, աշխատանքները ընթանում են իրենց բնականon հունով։ Փետրվարի 27-ին անվտանգության խորհրդի նիստի ժամանակ ընդունվել են որոշումներ, որոնք ենթադրում են եւս մի քանի իրավական ակտերի ընդունում, այդ թվում նաեւ կառավարության որոշում, որից հետո պայմանագրերը կկնքվեն բոլոր նրանց հետ, ովքեր պատրաստ կլինեն։ Շնորհակալ եմ, նաև հաշվի առնելով, որ նախանշված բյուջեն բավականին տպավորիչ է, ավելի քան 150 միլիարդ դրամ, հետաքրքիր է ինչ շեշտադրումներ ունի նոր ծրագիրը, մասնավորապես ինչ նոր տեխնոլոգիական ուղղություններ են առաջնահերթ համարվելու եւ արդյոք նախատեսվում է տեղական արտադրողների մասնաբաժնի եւ ներգրավվածության ընդլայնում նախորդ տարիների համեմատ։ Շնորհակալ եմ։ Խոսքը վերաբերում է 150 միլիարդ դրամին, ավելի քան, որը ամբողջությամբ վերաբերում է միայն տեղական արտադրությանը։ Սա այլ գնումներին չի վերաբերում, պարոն Բաքոյան։ Շնորհակալ եմ։